Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, ես ձեզ ուզում եմ ներկայացնել ու ծանոթացնել հերթական ակցիայի հետ, որը որ վերջապես ժամանեց, ճիշտ ասած, սենց բեռնատար վարող կրուզավիկ շող, հա, այդ դալնաբոյշիկների լեզվով ասած, պլստացավ, ցավ, այդ լարսի անցակետը, մի խոսքով, սա 55 դյումանոց Hyundai հեռուստացույցն է, որի մասին մենք բազմիցս խոսել ենք, ներկայացրել ենք. Հիմա արդեն բացում ենք տեստավորման համար, ճիշտ ասած, մի փոքր հետո եւս տեստավորված վիճակում, Android update արած վիճակում արդեն ձեզ կներկայացնենք ուղիղ եթերում, ծանոթացեք, խնդրում եմ, սա այն ամենահայտնի ակցիաներից մեկն է, 55 դյույմ, ամենասպասված հեռուստացույցն է եղել, ճիշտ ասած, հունվար ամսվա բոլոր փետրվար ամսվա պատվերների մեջ, 55 դյույմ 4K Ultra HD, մի խոսքով Smart Android TV, գերազանց հեռուստացույց, սա շատ արտադրողների համար ուղղակի սարսափ է լինելու, որովհետև ահա որ հստակ է ինքը, տեսեք, ահա որ հստակ է, դեռ միացված չի, այսպես չեք նկատի իհարկե հստակությունը, բայց ինչև տղաները կմիացնեն, կանցնեն իրենց արդեն ընթացիկ տեստավորման աշխատանքներին, դուք էլ ինքներդ կտեսնեք, մի խոսքով, ես մի փոքր հետո երևի ենթադրում եմ մի կես ժամ, մի ժամ, երկու ժամվա ընթացքում ամենաշատը արդեն կներկայացնեմ ձեզ, ես վերադառնամ ուղղակի իմ վայր, կներկայացնեմ ձեզ հեռուստացույցը ավելի մանրամասն, ասեմ ձեզ, որ գինը 275,000 է ընդամենը, այն առավել մրցունակ մոդել է համեմատած Xiaomi, համեմատած LG, համեմատած Samsung հեռուստացույցների հետ, իսկապես շատ շատ հաճելի վիդեո եք դիտելու, ես կպատրաստեմ առավելագույնս մանրամասն, մի խոսքով, սպասեք մյուս եթերին, շնորհակալ եմ, որ դիտում եք, սա Note 7-ն է.